գիտության պետկոմիլսումներին միայն սպիտակ գլուխներով, որոշ բացառություններով։ Հենց տարիքն էլ դարձավ գլխավոր թեման։ Ավակ սերունդը կոմիտեի ավակ սերնդի ներկայացուցիչներից ճշտում է, ուր են 35-ից 40 տարեկան գիտնականները։ Հարցնում են պատասխան իմանալով, դրսից բարձր աշխատավարձով հրավեր են ստանում գնում։ Այս տարեկան խմբի վրա պետք է պետական լուրջ ուշադրություն դարձվի, որպեսզի ինչ որ ձևով այս մեղմ ենք այս արտահոսքը։ Արամ Մանուկյանը հենց դրան էլ սպասում էր։ Նրա խոսքում մեղադրանք կա հենց կոմիտեի ղեկավարի հասցեին, համարցակ չէ աշխատավարձի հարցում նախաձեռնող չեմ։ Եթե ձեր կողմից էլ նախաձեռնություն չկա, ոչ իման չի լինի։ Մի քիչ կռիվ տվեք։ Տալուն Սամվել Հարությունյանը դեմ չէ, բայց խնդրի մյուս կողմն էլ կա։ Մարդ պիտի հավատա իր աշխատանքին։ Զեկույցի ժամանակը սահմանափակ չլիներ, անուն առ անուն կնշեր 1250 գիտնականներին, որոնք քիչ չեն վաստակվում, որովհետև ակտիվ են։ Գիտության պետական կոմիտեի աղբյուրներից ստանում են 200-ից մինչև 650,000 ամսական աշխատավարձ։ Այսինքն դրանք մարդիկ են, որոնք առավել ակտիվ աշխատողներ են։ Մարգարիտ Եսայանի հարցից հետո էլ պարզվեց, որ երիտասարդ գիտնականների հեռանալու պատճառը միայն գումարը չէ։ Ուզում է գիտնական լինի, ուզում է կոշկակար։ Դրսում հենց 35-ից 40 տարեկանների պահանջարկն է մեծ։ Սամվել Հարությունյանը իր փորձից գիտի, այստեղ էլ կարող են գիտությամբ զբաղվել, մարդու մտքին տեղ լինի։ Ֆլորենցիայում եմ աշխատել, ամիսը ստանում էի $4,000 աշխատավարձ, բայց 92 թվականի պատերազմի ժամանակ վերադարձա Հայաստան $30-անոց ամբյոնի վարիչ դառա։ Դա իմ համար շատ ավելի մեծ պատիվ էր, կանտե $4,000 Ֆլորենցիայի համասանում աշխատել է։ Հետո ինչ թիվ էլ նշել կոմիտեի ղեկավարը, դրա վրա էին կենտրոնանում։ Օրինակ, ամեն տարի 500-ից ավելի գիտության տեխնացուներ, դոկտորներ են պատրաստվում։ Ուրճացված է, պետք է կրկնակի քիչ լինի։ Այս հարցում պատգամավորների ու կոմիտեի կարծիքները համընկնում են։ Դրանք մնում են դարակներում, եւ այս կամ այն անձը իր կենսագրության մեջ գրում է այս կամ այն գիտության տեխնացու եւ վերջակետ։ Գիտության պետկոմի ղեկավարն էլ էսա լուրջ խնդիր համարում, այն աստիճան, որ հենց այսօր էլ կրթության նախարարի հետ դա կքննարկի։ Հատկապես տարօրինակ է պաշտոնյաների ձգտումը, ով նստում է պետական աթոռին, դոկտոր է ուզում դառնալ։ Ենթադրենք, ասենք, ասացին, որ Հարությունյանը գիտության դոկտոր է, դա ինչ որ կամ ոչ ուղղի նավեր նավել ասնում արդյոք, ոչ էլ ինչ որ աշխատավարձ է լուրջ տալիս, թե ինչի ապետ չեմ հասկանում ես։ Այս ընթացքում Արամ Մանուկյանը ներկա պատգամավորներին հաշվեց, ընդամենը 5 հոգու է գիտական քննարկումը հետաքրքիր։ Դուք հետաքրքիր չեք, հասկանում եք, դուք մոդայիկ չեք։ Որոշ գիտնականներ վիրավորվեցին, վեր կենան գնանք։ Ես կուզեմ ոչ թե վեր կենան գնանք, այլ ասեք է ինչ ու մտածում եք։ Կանանցից մեկն էլ վրդովեց, գնացեք պատգամավորներին ասեք, մենք ինչ կապ ունենք։ Բարում հետ կիսեն, տիկին այդա, ես տեղ չեն ուրայ, ես ու մեր կիսեն, ձեզ հետ են Եզրափակեցին լավատեսորեն։ Հորիզոն 2020 ծրագրին արդեն հայ գիտնականները լիարժեք են մասնակցում, ոչ թե երրորդ երկրի կարգավիճակով։ Դա հնարավորություն կտա օգտվել Եվրամիության 80 միլիարդանոց բյուջեից գիտական հետազոտությունների համար։ Կոմիտեի ղեկավարը պնդում է, կարող են վճարվող գումարի հնգապատիկը հետ բերել, եթե ակտիվ լինեն։ Շաքե Ղազարյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։